Bolurdum bolurdum tineri araçta erken. Araçta erkenin mecburdu araçta erken direnk. Esbayin araçta erken tir meri amar. Ատոմակայանի հետ կապված խնդիրն է, գիտեք, որ ամսի մեկից կանգնեցնում ենք ատոմակայանը և սկսում ենք շինարարական երկարաձգման աշխատանքները։ Մի որոշ ժամանակ հետո կանգնեցվելու է նաև Երևանի ջեկը, նույնպես վերականգնման, վերակառուցման շինարարական աշխատանքներ են սկսվելու։ Առաջնորդ խնդիրներից են նաև Իրան-Հայաստան, նաև մեր հարաբերությունները այս պահին բանակցությունների ընթացքում ենք, որպեսզի կարողանանք եղածը պահպանենք և ավելի բարելավենք մեր վիճակը և այլն։ Ոչ, գազատարը, մենք հոսանք, գազ փոխակերպում ենք կատարում այդ նկատմամբ։ Պարոն նախարար, նախորդ նախարարները միշտ ասել են, որ հնարավոր չէ Իրանից գազ գնել, ավելի մատչելի գնով, որովհետև թանկ է մեզ տալիս։ Դուք որպես նոր նախարար բանակցեք Իրանի հետ, որ միայն ռուսական գազից կախված չէ։ Մենք Իրանից գազ չենք գնում, մենք Իրանից կատարում ենք փոխանակում գազի և ոսենք։ Հնարավոր նպատակով այդ հարցը բարձրացնեք, որպեսզի միայն Ռուսաստանից կախված չլինեք։ Այս պահին ոչ։ Որտև դա ինքը իրենից շատ բարդ գործընթաց է պահանջում և մենք պետք է ամբողջությամբ հասկանանք իրավիճակը, որ կարողանանք ճիշտ որոշումներ կայացնել այդ առումով։ Հնարավորին տարբերակներ կան, իհարկե, պետք է քննարկենք նաև այդ հարցը։ Ատոմակայանի ինչ ժամանակ ատոմակայանի եւ մյուս էներգակիրների կանգնեցվելու դեպքում դա ինչ ռեսուրսներով է դա կոմպենսացվելու, որպեսզի էներգիայի աղբյուրները հիմնականում օգտագործվելու է, արդեն իր ամբողջական հունի մեջ կմտնի Երազանի 5-րդ բլոկը, որը կլրացնի տեղը, եւ մենք նաեւ Վրաստանից ենք հոսանք ներգրում և ապահոված է ամեն ինչ, մենք որձե խնդիր չունենք, նորմալ էներգամատակարում, ոչ, իհարկե։ Ատոմական ևս քանի տարի կան, որ աշխատանքները ավարտելու ձեզ։ Մենք ըստ պայմանագրի և ըստ փորձագիտական եզրակացությունների երկարաձգելու ենք 10 տարով, բայց ես համոզված եմ, որ ավելին է լինելու։ Իսկ ինչքան կդեռ են աշխատանքները։ Ատոմականը միջև 19 թվականը, բայց ինքը փուլային է լինելու, ըստ փուլերի մենք 2 ամիսը 1 էներգոբլոկի տուրբինները փորձելու ենք գործարկենք, որպեսզի շատ ներազդեցություն չունենանք մեր հոսանքի։ Իմիջիայլոց ասեմ, այո, ուրբաթորը ես ունեմ այցելություն ատոմակայան և լրագրողական դաշտին նույնպես մենք հրավիրել ենք, եթե գրանցվել եք նախարարությունում, մեծ ասուլիս է լինելու ատոմակայանում, նաև ատոմակայանի տնօրինը կխոսի ավելի մասնագիտական կբացատրի, նորմալ է լինելու։ Ատոմակայանի կառուցման հետ կապված շատերը նշում էին, որ Հայաստան ԵՄ համաձայնագիրը նաև ենթադրում էր նոր ատոմակայանի կառուցում առավել անվտանգ մեխանիզմներով։ Այս ուղղությամբ կոնկրետ կան որոշակի պայմաններ։ Նոր ատոմակայանի կառուցումը չի քննարկվում, նոր ատոմակայանի կառուցման հետ կապված որևէ քննարկում չունենք։ Իսկ որը տեսնում դրան անհրաժեշտությունը առավել անվտանգ։ Այս պահին ոչ։ Մի բան է, ԵՄ համաձայնագրում, եթե չեմ սխալվում, ռիսկեր կար, հա, մեր գործող ատոմակայանի շահագործման հետ կապված ասել են, որ պետք է փակվի եւ այլն, թե տարբեր պարզաբանումներ։ Չկա նման ռիսկեր, բոլոր ռիսկերը աշխարհված են, բոլոր ռիսկերը գնահատված են։